Սիրելիներ զեյթունցիներ, ձեզ մնա չեք ասի, որ Երևանում հենց ձեր տարածքում կա այսպես շքեղ առանձնատուն, որ ունի բաց տաքացվող լողավազան, իսկ դիմացի պատը երեկոյան դառնում է իսկական կինոթեատր։ Ես հաստատ Քանաքեռ Զեյթունում եմ, թե քաղաքից դուրս եմ գտնվում։ Մի հատ էս ամառային խոհանոցը նայեք, էս մանղալը նայեք։ Այստեղ մինչև 40 անձի համար նախատեսված տաղավար էլ ունենք։ Բոլորդ կտեղավորվեք։ Ասում եք, էլի, այստեղ պինգ-պոնգ խաղալու համար աշխարհի ծերը չեք հասնելու։ Ձեր կողքն է, էլի։ Մի հատ այդ Քանաքեռ զեյթունցիներին տեսեք, որ չեն ասում, թե ինչքան մեծ ընդարձակ հյուրասենյակ կա այս տանը։ Այս հատվածում ունենք ընտիր մի հատ խոհանոց, այն ոնց էին ասում, ստուդիա ոճով կահավորված։ Եկեք գնանք այս հատվածը ցույց տամ, այն որ ասում եք Երևանի օդը կեղտոտ է, մենք հատուկ ձեր համար տարածք ունենք, որտեղ մաքուր օդը ստեղծել ենք։ Երեք հատ այսպես ընտիր ննջասենյակ ունենք, մինչև 6 անձի գիշերակաց, այստեղ կարաք հանգիստ քնեք, առավոտ էլ չեք մտածի, որ գործից կուշանաք, որովհետև քաղաքի մեջ է, գործդ էլ կպած է ստեղին։ Քանաքեռ զեյթունցիները կարող է ձեզնից թաքցնեն, բայց այ ամառանոց ԵՄ քանի կա, դուք այս ցեստերների մասին հաստատ իմանալու եք։ Ամրագրումների համար դիմում եք մեզ։